Ես։ 6։ Մեկ էլ անունդ ասա։ Սամվել։ Դպրոց ես գնում, Սամվել։ Չես գնում դեռ։ Բա մանկապարտեզ։ Գնում ես, լավ ա մանկապարտեզում։ Ո՞նց ա անցնում քո առօրյան, հələ մի քիչ պատմի տենամ, ինչ ես անում։ Լավ։ Լավ ա։ Մեկ էլ հələ ասա տենամ, ինչ ես երազում դառնաս։ Պետք է ապեր ասի, ինչ ես երազում։ Դե հələ ասա տենամ, ինչ ես երազում դառնաս։ Մեծանաս ինչ ես դառնալու։ Ինչ հələ ասա տենամ։ Զինվոր, որ զինվոր դառնաս, մեզ ես պաշտպանելու։ Հետո էլ ինչ ես անելու։ Ինչ ես անելու։ Հə։ Պետք է հուշեմ, որ ասես։ Լավ, զինվոր ես դառնալու, այդ արդեն հերիք, հələ դու ասա տենամ, դու ինչ ես ուզում դառնաս։ Ֆուտբոլիստ։ Ֆուտբոլիստ։ Ու որ խմբին ես ամենաշատը սիրում։ Ռոնալդու։ Ռոնալդուին ես, ֆուտբոլիստին սիրում։ Դե հələ դու ասա, դու քանի տարեկան ես։ 8։ Բա դպրոց գնում ես։ Այո։ Ո՞նց ես սովորում։ Լավ։ Ինչ ես ստանում։ 9, 8, 1։ Հə։ Ֆուտբոլիստ ես ուզում դառնալ։ Իսկ դու գիտես այնտեղ ովքեր են կրակում։ Ինչ։ Գիտես այնտեղից այն մյուս կողմից ովքեր են կրակում։ Ով։ Տես ինքը գիտի։ Թուրքերը։ Հա։ Չեք վախենում, չէ՞, էլ իրանց կրակոցից։ Ինչ ա։ Ինչ ես անում, հələ մի հատ էլ ասա։ Մեծանամ թուրք եմ սպանում։ Մեծանաս թուրք ես սպանելու։ Դու քանի տարեկան ես։ 11 լրանում։ Դու էլ ես դպրոց գնում, լավ ես սովորում։ 11 տարեկան ես։ Դու ինչ ես դառնալու մեծանաս։ Դու ում ես սիրում ամենաշատը։ Ռեալ։ Բա ֆուտբոլիստներից ում ես սիրում։ Ռոնալդո։ Իրան ես ուզում նմանվես։ Հա։ Իսկ թուրքերի կրակոցներին սովորել եք արդեն։ Բայց վախենալ բան չէ, չէ՞։ Արդեն գիտեք այդ ժամանակ ինչ եք անում։ Հա։ Դու էլ ես իրապես մեծանաս թուրքերին։ Ապրեք դու։